կանայք, ովքեր տեղյակ են, որ իրենց ամուսիններն են սիրուհին են։ Հանդիպում են նաև ընտանիքներ, երբ ամուսինը ինքն է սեռական հարաբերություններից կնոջ հետ հրաժարվում, ասելով, որ դե մենք արդեն երեխաներ ունենք։ Ոնց, ես ունեցել եմ, բայց իմ երեխեքի մոր հետ ոնց կարելի է սեքս անել։ Աղջիկ ջան, ես քեզ ծաղիկ չի բերել, հա, ուրեմն մի շաբաթ կզրկես սեռական կյանքի։ Լավ ընտանիքի գաղափարը դարել է ավելի շատ լավ տղություն, սենց ասեմ, քան թե սիրուհի պայ։ Ամուսինը ունի սիրուհի, բայց ինքը տեղյակ չէ, որ կինն էլ ունի սիրեկան։ Բարև ձեզ։ Այսօր խոսելու ենք սիրուհիների մասին։ Ոչ, այս երևույթը նոր չէ, ավելին այն աշխարհի պես հին է։ Եվ խոսելու ենք այն մասին, թե որ տղամարդիկ են ձգտում ունենալ սիրուհի։ Եվ արդյոք կա գետ մեկ տղամարդ, ով գոնե չի երազում ունենալ սիրուհի։ Եվ առհասարակ, սիրուհի բառը, որքանով աղերս ունի սեր բառի հետ։ Չեմ ուզում նախաբանած երկարացնել, քանի որ զրուցակցից շատ հարցեր ունեմ տալու, և իմ զրուցակիցն է հոգեբան Միրդատ Մադաթյանը, բարև ձեզ։ Պարոն Մադաթյան, գիտեմ, որ շատ այցելուներ ունեք, և դրանցից որ չափն է, որ տոկոսն են կազմում այս խնդրով ձեզ մոտ եկող մարդիկ։ Տոկոսային, հա, չասեմ, որովհետև մի քիչ դժվար է դից, բայց փոքր մաս չեն, բավականին առյուծի բաժին կազմում են, կամ այս կողմից, կամ այն կողմից, հա, երբեմն լինում են դա գալիս են կանայք, ովքեր տեղյակ են, որ իրենց ամուսինները ունեն սիրուհի մեջ, հա, լինում են տղամարդիկ, ովքեր հասկանում են, որ խրվել են ժամանակին ինչ-որ հիմա քայլ անելուց հետո և ուզում են ձերբազատվեն իրավիճակից։ Երբեմն նույնիսկ լինում են, որ գալիս են սիրուհիները, ողոքելով, որ իրենց սիրեկաններ ունեն կին և ընտանիք։ Այսինքն այս եռանկյունում բոլորը ունեն խնդիր։ Բոլորը ունեն խնդիր, իհարկե։ Թե եռանկյունին ինքը խնդրային է, ու չի կարող խնդիր չբերի, որովհետև հարաբերությունները, ընտանիք, սեր, ասած հարաբերությունները, դա երկու հոգու համար են նախատեսած, և բալանսը խախտվում է, համակարգը խախտվում է, ապա խնդրային է լինելու երեք մասն է։ Անկախ նրանից ինֆորմացված լինեն թե չէ, բալանսը խախտվում է, էմոցիոնալ բալանսն է խախտվում, տանը հարաբերություններն են խախտվում, և նույնիսկ կինը, որը որ չգիտի, հա, այսինքն ինֆորմացված չի, որ ամուսինը սիրուհի ունի, սկսում է զգալ։ Զգալ, որտեղ իրա վրա պրոյեկտվում է այն հարաբերությունները, որ կողքի վրա լինում, հա, ինչի, որտեղ այն էմոցիայի քանակը, որ նախատեսված էր իր համար, հասկանում է, որ պակաս է։ Այսինքն, ինչ-որ մի ուրիշ տեղ ռեալիզացվում է այդ էմոցիան, հա, որոշ կանայք դա ֆինանսական մասով են սկսում զգալ, որոշ կանայք դա վերաբերմունքային, ուշ գալ, չգալ, կամ չգիտեմ, քարցեր խոսք ասել, չասել, և այլ պահվածքից, բայց ես երևում է, ու այս բալանսը տեղի ունենում է, հա, իրական։ Հարցերը, որ նշեցիք տղամարդու հետ կապված, հա, որ տղամարդիկ են ունենում, ես մի քիչ այդպես չէի ձևակերպի հարցը, որովհետև երրորդ մարդու ներմուծումը, հա, սենց ասենք, ես համակարգ տեղի է ունենում այս երկուսի մեղքի պատճառով, ոչ թե մեկի։ Կա թյուր կարծիք, որ բոլոր տղամարդիկ մանեկող են, այդպիսի բան գոյություն չունի ու չի էլ կարող ունենալ։ Կա կարծիք, որ բոլոր տղամարդիկ գոնե երազել են, հա, որպես եք ասում, հա, բան անել, չկա այդպիսի բան, այդպիսի բան նույնպես չի կարող տեղ ունենալ։ Եթե հոգեբանության մասով են, ապա բոլոր տղամարդիկ երազում են ունենալ համակարգ, ընտանիք, որտեղ կբավարարվեն իրենց կարիքները։ Հիմա կարիքները Մասլոուի բուրգով ապահովված է, չէ՞, մենք ունենք ներքին շեմի կարիքներ, ուտել, քնել, հա, ես չգիտեմ, սեռական կյանք եւ այլեւ, հա, ունենք ավելի բարձր կարիքներ, սեր եւ այլեւ, եւ ունենք այդ կարիքների մասին մեր պատկերացումները, ինչպես եմ ես պատկերացնում այդ սերը, ինչ անձնազողություն եմ դրա մեջ պատկերացնում, ինչպիսի հարաբերություններ եմ պատկերացնում եւ այլ իրավիճակներ։ Երբ որ այդ կարիքները չի բավարարվում դիմացինի կողմից, որտեղ սովորաբար ընտանիք կազմելուց են, մենք ունենում ենք, անում ենք երկրորդ սխալը, էգոիստաբար վերաբերմունք ենք տալի, որտեղ այստեղ հետևյալը բանն է, երբ որ ես ասում եմ, ինչպես եմ ես պատկերացնում, ու ես հասկանում եմ, որ ես ունեմ ընտանիքից որոշակի ստանալու կարիքներ, ես դե հասկանում եմ, որ դիմացինս էլ ունի ինչ-որ կարիքներ ստանալու, պիտի փորձեմ հասկանալ, իսկ ինչպես է ինքը պատկերացնում, հա, ու եթե ես մարդը պատկերացնում եմ, որ ես առավոտյան պիտի իրան ժպտամ, ասեմ, արև, արևս, հա, ասենք եւ այլն, ուրեմն ես դիտամ իր կարիքների բավարարումը, բնականաբար պիտի պահանջեմ իմ կարիքների բավարարումը, այս ժամանակ մենք ունենում ենք ինքնաբավ համակարգ, եւ ոչ մի սիրուհի, սիրեկան, երրորդ մարդ, հինգերորդ մարդ այդտեղ տեղ չի կարողանում գտնել, եւ նույնիսկ տևական հարաբերություններում
Ուրեմն այդ ժամանակ մենք ունենում ենք 80 տարեկան տարիքում սիրահարված հայացք միմյանց։ Հա։ Կան այդպիսի ծանոթներ երևի ունեք, հա, որ այդ բար մեծ տարիքում ուժեղանում, ես ունեմ այդպիսի ծանոթներ, որ բավական հասուն տարիքում այնպես նուրբ ու ինքը այնպես տրեպիտնի են իրար վերաբերվում, որ ասելու չի։ Այդ ժամանակ դա ենք ունենում։ Դες ես մարդիկ հասկանում ես, որ ունեցել են ինքնաբավ համակարգ։ Տվել են իրար այն ինչ որ դիմացին նա պետք է, ոչ թե ինչ ինքնա ուզում տա։ Եվ փորձել են ստանալ այն, ինչ որ իրանց է պետք։ Բավարարել եւ այլն։ Կամայական մի քիչ արժևոր բանի չբավարարման դեպքում մենք սկսում ենք դա փնտրել դրսում։ Հիմա մենք խոսում ենք սիրուհի կոնտեքստի մասին, հենց այնպես, որ սեռական կյանք կա մեջը, բայց բավարարումը տարբեր կարող է լինի։ Կինը, որը որ չի բավարարվում ուշադրություն իր ամուսնու կողմից, կարա ուշադրություն ստանա, ոչ մի ավելបាន չասեցի, ուշադրություն ստանա ինչ որ մի գործընկերոջ կողմից։ Հասկացա։ Շատ սիրի, բերի ներկայացնում, ասա իմ ընկերն է, եղբայրն է, չգիտե։ Հասկացա։ Ոչ մի սեռական, ոչ մի կեղտոտ բան չմտածենք տակը։ Սա տարբերությունը ես չեմ տեսնում, թե ես էլ որտեղ դու կստանաս դա, հասկացա։ Դու ամուսնացել ես այս մարդու հետ, որպեսզի իրենից ստանաս, չի ստացվեն, ըստի խոսի, բացատրի, պահանջի, հա, խնդրի, համոզի, տուր իրան ինչ որ մի բան, որ դրա դիմաց ստանաս ինչ որ մի բան, այս թեման փակեցին։ Երկրորդը, ինչ վերաբերում է սիրուհիների բանին, դրա հիմքում դրված է հայկական ժողովրդական ավանդապաշտական մոտեցումներ, որը որ սովորաբար տրվում է օրինակ կանանց, հա, որ սեռական կյանքը դա անհրաժեշտ գործուն չի, եւ սեռական կյանքը դա գործիք է, որով կարելի է սպեկուլյացիա անել։ Դու քեզ լավ ես պահե, այսօր ես քեզ հասկացեց սեռական կյանքով կապրեմ, դու քեզ լավ չես պահե, չեմ ապրի, որպես սանձի միջոց տղամարդու ամուսնու հանդեպ, այո, հասկացա, որով սկսում է խաթարվել այս մարդու պահանջները ամենը ցածր լեվելի վրա, սեքս։ Սեռական կյանք դրված է, կենթանու մեջ դրված է սա, կենթանի մարդ, հասկացա, չէ՞ ինչ եմ ուզում ասեմ, հա, մարդ կենթանու մեջ, օքեյ, դրված է, որ ինքը պիտի ուտի, որ չմեռնի, պիտի քնի, որ հանգստանա մյուս օրը, պիտի զուգարան գնա, սա դրած է մեջ, հա, բոլորը գնում են, էլի բոլորը, չէ՞, հա, բոլորս է սեռական կյանքի պահանջ ունենք, ու սա առաջնային է, որը սկսում է սպեկուլացնել։ Հիմա եթե ես ասեմ, դու քեզ լավ չես պահես, քեզ ուտելիք չեմ տալի, սոված մնա մի շաբաթ, մի ամիս, իսկ ես գիտեմ սոված մնացողներ սերական ոլորտում ոչ թե մի ամիս, այլ տասնյակ տարիներ։ Հասկացա։ Երիտասարդ զույգեր իմոտ, ասում եմ, բանը դու գարնա գաբաներ, վերջի անգամ ասում եմ սերական կյանք սեպտեմբերին է եղել։ Ըհը։ 5-6 ամիս, այն դեպքում որ պետք է նորմայի մեջ ինքը շաբաթը գոնե 3-4 անգամ սեռական կյանք ունենար, զույգացնում ընտանիք է։ Այո։ Ասա, ինչի, որովհետև ինքը իրեն լավ չի պահում, որ ես իրեն։ Հա։ Ասես մի բանը, ու դրա համար մենք լինգվիստիկ հետեւյալ բան ունենք, ասում եմ, ես իրեն տամ, դու ոչ մեկին ոչ մեն չես տալի։ Ըհը։ Դες բան չկա, այդ սեռական կյանքը, որ ասում եք ես իրեն տամ, կանայք, հա, դու ոչ մեկը ոչ մեկի չի տալի։ Նույնքան անհրաժեշտ է երկու կողմի համարել։ Որքանով վերցնում ես, այդքանով էլ տալիս ես, այո։ Հասկացա, չի՞ եք եկել այս միֆը սարքե, որ տղամարդիկ քնում են ու մենք աղորը սրա մասին են մտածում, իսկ կանանց դա պետք չի։ Ես ավելին ասեմ, եթե մենք վերցնենք բժշկագիտական տեսանկյունից, կանանց համար սա շատ ավելի անհրաժեշտ գործոն է, հա, որոշակի շրջան, որտեղ շատ ավելի կարճ ժամանակահատվածով է տրված այս ամեն ինչը, ու իրանք պետք է հասցնեն եւ հազար բան կա այդտեղ։ Եվ ինքնակայացման առումով Եվ հասկացար գնահատվելու առումով եւ մնացած բոլոր առումներով եկեք մի րոպե վերանանք գերմանական ֆիլմերից, հասկացար, ու փորձենք սեռական կյանքի նայել սիրո կոնտեքստի մեջ, որտեղ մենք ընտանիք ասելուց մենք դա ենք, չէ՞, հասկանում, հասկացար, պետք չի ամաչել, որ իմ տատը, իմ պապը հետ սեռական կյանքով ապրել է, այլապես ես չի ելնի, սա նորմալ է, հասկանում եք, ու բերում հասնում ենք մի վիճակի, որը նոմ է տանը այսօր Հայաստանում, վստահորեն այդ մեկը հաստատ կասեմ, որ բավականին մեծ տոկոս է կազմում սեռական անբավարարվածությունը։ Ինչու՞։ Որովհետև դրան զուգահեռ այդ նույն ընտանիքների ամուսինները ունեն սիրական կամ սիրուհի։ Որովհետև այդ նույն ընտանիքների ամուսինները չեն ստացել տանը այդ ամենը։ Որովհետև այդ նույն ընտանիքը, ես մի քանի կողմ հիմա կասեմ, նույն ընտանիքների ամուսինները ամուսնացել են մի շատ սեքսուալ գեղեցիկ կնոջ վրա, հետո իրան փնտի խալաթ են հագցրել, չեն թողել աշխատի, յուղոտացրել են, հետո զզվել են իրանից ու գնացել են ուրիշի մոտ։ Սա այլ մի հատ ուրիշ կոմպոնենտ։ Հա, բայց կինը դա ենթարկվել է այդ ռեպրեսիաներին։
Չէ՞։ Ընդունել է, որ ինքը այլևս սովորել է ինստիտուտը ավարտել, բայց այդ ամեն ինչը պետք չի, ինքը պիտի տանը չաղանա ու սենց հարսանիքից հարսանիք գնա Վարսավիրանոց։ Չէ՞։ Էս էլ են ընդունել, չէ՞ էս մարդիկ։ Դες 1000 այսպիսի պատճառներ, որը վերջում գալիս է նրան, որ ամուսինների անկողնային իրավիճակը չի լուծվի։ Ու սրանք փորձում են սրանցից մեկը, դες հիմնականում տղամարդը, որը ավելի ազատ է հանրային կարծիքի եւ բանի առումով, որոշում է հասկացա իր խնդիրները լուծել դուրսը։ Ու անպայման գտնվում է մի հատ երրորդ աղջիկ, ով որ ասում է, ի՞նչ ես ուզում։ Ուզում ես շփտամ, շփտամ։ Ինչ է քեզ պետք, ասա տամ։ Պարոն Մանդատյան, հանդիպում են նաև ընտանիքներ, երբ ամուսինը ինքն է սեռական հարաբերություններից կնոջ հետ հրաժարվում, ասելով, որտեվ դե մենք արդեն երեխաներ ունենք։ Ոնց, ես ունեցել եմ, հասկա, իմ երեխեքի մոր հետ ոնց կարելի է սեքս անել։ Ուսան ասում է 50 տարեկան մի տղամարդ։ Ու ես որքան հասկացա, արսիկը մոտ 20 տարի իրաց մոտ չէր է սեռական կյանք։ Ու կինը դարել է նևրոզիկ դրա շնորհիվ։ Հասկանում է։ Ու երբ որ ես հարցրեցի, ինձ չէր համաձայնվել սրբի կեցվածքով ապրելու նորոցիկ էր։ Ինչ այս օտանցը բոլորիս կանայք ու մամաները, ինչի մասն է խոսքը։ Հասկանում ես։ Դու հասկանում ես, ասում ատեից երեխա ծնվե։ Ընդե երեխեն բանա կուրս քակեր է եւ ուսուս մի հատ բան է միֆեր հորին է ու որոշել էր որ ինքը պիտի սիրած պայի կնգանեմ հատով չկպնի։ Սա էլ ուրիշ է, հա։ Այսինքն մենք ունենք սերական դասերակության հետ կապված խնդիր, բայց հիմա որ ասում եմ սերական դասերակության հետ կապված խնդիր, ուզում եմ չխառնեք սա այն եվրոպական արժեքների հետ, որ մեզ մեր վզին փաթաթում են։ Որտեւ այդ եվրոպական արժեքները հասկացար որ փաթաթում են, որ իմ մարմինը սեփական է եւ այլ եւ այլ, այս չի։ Սերական դասերակություն մենք ունեցել ենք հնում, մենք հնում ունեցել ենք այսպիսի տրադիցիա, երբ որ չգիտեմ, ինչ որ մեկը զոհվել է, Եղբայրը պարտավոր է աղել կնության վերցնի եղբոր կնուճը։ Երկրորդ կին այդ դեպքում թույլատրելի է աղել, ոչ թե միայն ֆինանսական առումով, այլ նաև սեռական առումով։ Հասկացա։ Դու ես միակ դեպքն ա աղել, որ ես մարդը ունեցել է երկու կնիկ։ Բայց դա էլ է նորմալ է համարում, դա։ Այսինքն համարվել է հնուց, ես ուզում եմ ասել, որ սեռական կյանքը այնքան անհրաժեշտ է, որ այդ ժամանակ այդ խելքով են լուծել այդ խնդիրը, բայց համարել են անհրաժեշտ։ Որ թերի չմեծանա, որ ընտանիքը դառնա հասկացան ինչ որ ձևի գոնե, հա եւ այլ, չեմ ասում դա նորմալ է, ես ասում անհրաժեշտություն ենք ունեցել, հետո որտեղ ենք սա կորցրել, հետո ինչի ենք մենք Միշանսկի եկի ասել աղջիկ ջան, ես քեզ ծաղիկ չի բերե, հա ուրեմն մի շաբաթ կզրկես սեռական կյանքից, ո՞նց թե, հասկացա, մեր տատերը ասել են, ամուսինները վիճում են մինչև երեկոյան անկողին մտնելը, մինչև որտեղ համարել են որ բոլոր վեճերը պիտի լուծվեն սիրող զույգի մոտ երեկոյան անկողնում իսկ մեր մայրերը հիմա մեր աղջկեքին սովորացնում են սպեկուլյացիա արա դրանով ուզում ես շուբա ունենաս հասկացա օրինակ հա ասես սիմվոլիկ եմ ասում դες մենք եկե հասել ենք սրա որ սեռական կյանքը դարել է վաճարքի առևտրի առարկային սարք է որից հետո ասում ենք եւ այլ եւ այլ հիմա եթե առևտուր է Ապա այս տղամարդը գտնում է միած սիրուհի, ուն վրա շատ ավելի թանկով առնում է, հա, նորմալ հավեսով առևտուր է անում։ Էլ առևտուրը հասկացար, չէ՞։ Էլ մեղադրել է ո՞նա, որտեղ այդ առևտուրը դու ես սարքե տանը։ Պարոն Մանդատյան, կան նաև ընտանիքներ, որտեղ կարծես թե ամեն ինչ լավ է, այսպես այդ փոխհարաբերությունները եւ այլն հերթով չթվե, բայց սոցիալական որոշակի ստատուս ձեռք բերելու համար ունեն նաև որպես ատրիբուտ սիրուհի կոչվածը նման բան կա թե չէ որքանով դա արդեն դեմոդե որովհետև մի ժամանակ իսկապես այդպես էր կարդա մի շրջան այո սոցիալական ստատուսը պահանջում էր որ դու ունենայես սիրուհի եւ շատ քիչ տղամարդիկ էին կարողանում այնքան հզոր գտնվել որ թքած ունենային այդ պահանջների վրա եւ իրենց դիրքորոշումը թելադրեին սոցիումին այլ ոչ թե ենթարկվեին սոցիումի կանոններին Ես փունում ես դա տեսնում եմ իմիջալով շատ դրական բաներ եմ տեսնում նաև հասկացար այս երիտասարդության այս բանի հետ ես փունում ես տեսնում եմ լուրջ վերաբերմունքի փոփոխություն որտեղ այսօրվա երիտասարդները որոնք արդեն սոցիալական ստատուս են ձեռք բերում թելադրում են իրենց կանոնները հասկացա շատերը սոցիալական ստատուսի հետ նույն ստատուսի են հասցնում նաև իրենց կնոջը կամ իրար օգնելով հասնում, չասենք ովում հասնում եւ ուրախ են լինում ներկայանալ տարբեր միջավայրերում ընտանիքում։
Հա։ Շատերը հպարտանում են իրենց ընտանիքով, իրենց կնոջով, եւ այսօր ես տեսնում եմ մի հետաքրքիր ֆենոմեն, որ լավ ընտանիքի գաղափարը դարել է ավելի շատ լավ տղություն, սենց ասեմ, քան թե սիրուի պայելը։ Եւ կարեկցանքի են արժանանում այն տղամարդիկ, ովքեր սիրուի են պահում, ի տարբերություն, ասենք, մի 15 տարի առաջ եւ այլն, երբ որ ոնց է, փոր ու սիրուի պտի։ Իսկ հիմա հակառակը պիտի սպորտային կեցվածք ու ընտանիք լինի։ Տեսեք, փող արժեքներն են փոխվել։ Հասկացանք, չէ՞։ Ավելի առողջացել է։ Ոնց դե, միանշանակ։ Պես բոլորը գնում են սպորտզալ, բոլորը մարզվում են։ Քաշի համար լուրջ խնդիր է, էլ փորով ձազան խոդի չի հիմա։ Հասկացանք, չէ՞։ Հիմա խոդի է։ Պարոն Մադացյան, ձեր գրասենյակում երբ խոսում ենք, դուք ասացիք, որ Հայաստանում տղամարդկանց 80%-ը սիրուհի ունի։ Երևի բան եմ արել, չափազանցացել եմ։ Լավ, թող լինի 70%-ը, այնուամենայնիվ դա մեծ ամասնություն է կազմում եւ անկախ սոցիալական ապահովվածությունից։ Այո։ Եվ ես ամբողջ ճանապարհին մտածում եմ, լավ, եթե թող լինի 70%-ը Հայաստանի տղամարդկանց ունի սիրուհի, ուրեմն ովքեր են այդ սիրուհիները։ Վիճակագրությամբ կանայք ու ավելի շատ են թվային առումով, քան դա հաշվի առնելով միևնույն է տարբերությունը, այդքան չէ։ Կա այդպիսի տարբերություն։ Հիմա տեսեք, հետաքրքիր է նա, որ սիրուհի ունենալ, այո, իրոք սոցիալական ստատուսի հետ ոչ մի կապ չունի։ Տես դու կարող ես լինել ուղղակի շատ համեստ ապրող մարդ ու սիրուհի ունենալ, հա, ու բայց դու կարող ես լինել շատ ապահով մարդ ու սիրուհի չունենալ։ Այո։ Հա, մեծ մասը ունի սիրուհիներ, ու սա էլ եմ ասում, գալիս է նրանից, որ մենք սխալ ընտանեկան դրվածքներ ունենք։ Մենք խոսում ենք անհրաժեշտություն ուտելու անհրաժեշտության մասին, մենք խոսում ենք քննելու, մենք իրար հետ դիալոգ չունենք ընտանիքներում, մենք ամուսնանում ենք սխալ, մենք մեր երիտասարդներին չենք բերում կոնստրուկտիվ ընտանիք կազմելու դաշտ, չենք սովորացնում ինչպես է պետք ընտանիք կազմել եւ որ ընտանիքը ունի արժեք։ Մենք ի սկզբանե սովորացնում ենք ինչի էս ասի եվրոպական արժեքների հետ, եվրոպական արժեքներ, որ ընտանիքը դա ինչ որտեղ այն կոնտեքստի մեջ, որ մենք պատկերացնում ենք, եսի վրա բռնություն է, ու պետք է ամեն մեկը իր եսը փորձի բայց պարի։ Այսօր Եվրոպան շատ ուժգին քարոզում է ընտանեկան միասնություն, ընտանեկան արժեքներ, ինչ որ ժամանակ եսի վրա բռնություն ասելով։ Պես եվրոպական այս քարոզները, որը արվում է, ինքն շատ էկլեկտիկ է, հասկացա՞ք։ Հիմա այս է խնդիրը, դες միասնականություն չկա, ստե միասին գաղափարի հասնելու խնդիր չկա, ստե երեխա ունենալու ցանկություն, սերուն չարունակելու ցանկություն չկա, ստե որպես պտուղ սիրո ինքը հոգեբանական տրամաբանություն ունի ընտանիք կազմել, հասկացա՞ք։ Ինչ արժեքում սեր, ոնց է դա ձևավորվում, հետո սերը ինքը կրթության հետ է գալիս, դուք էս մասով։ Պարոն Մադացյան, սկսենք ամենասկզբից, որտեղից մեր խոսակցությունը սկսվեց, սերն ու սիրուհին իրար հետ փոխ կապակցված շահ ված հասկացություններ են, թե այնտեղ ինչ որ բավարարվում է մի ցանկություն, որը չկա ընտանիքում, ինչպես ասացիք, այդ ընտանեկան դրվածքն է սխալ։ Տեսեք, հաճախ սկսում է ամեն ինչը ձեր ասած ձևով, այսինքն բավարարվում է ցածր կարիքները, սերական կյանք, միգուցե ինքնագնահատական, միգուցե վերաբերմունք եւ այլն, որի տևական լինելու եւ համեմատականներ անցկացնելու դեպքում մարդը ընկնում է մոլորության մեջ, կարծելով թե սիրում։ Եվ երբեմն դա վերջանում է նրանով, որ ամուսնալուծվում է ինքը եւ ամուսնանում է այս նոր կնոջը, որպեսզի ստանա լիարժեք բավարարում։ Իրականում, քանի որ վերջի շրջաններն են շատ տեսել, անկեղծ ասեմ, ինձ չի հանդիպե դերևս նման քայլանող որևէ մեկ, ով կունենա լիարժեք բավարարում իմ արդեն նոր ընտանիքում, որտեղ նոր ընտանիքում ինքը ունեցել է նույն խնդիրները, որը որ ունեցել է այն ընտանիքում, նույնիսկ ավելի բարդացված իրավիճակի մեջ, որտեղ այդ սիրու այդ հարաբերությունների իդեալականությունը պահպանվում էր այնքան ժամանակ, քանի դեռ կենցաղը չէին իսկ կենցաղ չէ, քանի դեռ փաստացի հաստատված չէ իրանց կապը եւ կար որոշակի մրցակցություն, հենց վերացավ մրցակցությունը, հենց եկավ հաղթանակ սիրու մոտ, ինքը սկսեց պահել նույնպես, ինչպես որ պահում է իրան կինը, այսպես փորձեմ ձևակերպում ընդդեմ։ Բայց միևնույն ժամանակ ու շատերին եմ տեսել այդ տղամարդկանց, ովքեր փափսոսել են, որ կորցել են, հա, նախկին ընտանիքը, նախկին հարաբերությունները եւ այլն իրավիճակը։ Բայց միևնույն ժամանակ այդ մարդիկ կան, որոնք ինտելեկտուալ են, մակարդակի են, որոնք առանց սիրո չեն կարող։
Եվ իրենք իրենց կարիքների բավարարում եւ են կոմֆորտեբլ ստանում են, սկսում են աճացնել մինչեւ սիրո մանկարտակ։ Բերել այդ ռոմանտիզմի, սովորացնել, ապեկացնել, հասկացար ու դրանով փորձել ապահովել օրինակ հայր եւ աղջիկ հարաբերությունները, որը պետք է լի կինո տղամարդու մեջ, հա, որոշ չափի, հա, ինչ որ դրա վրա կոնստրուկցիան կառուցել։ Սերական ակտիվությունը, որը 50-ից հետո պարզավոր, հա, տղամարդու մոտ կրիսային տարիք է բերել, ինչ որ նոր պարտնյորի հետ փորձում է մի փոքր ակտիվանալ, ուսա վերագրում են անձին, ոչ թե ուղակի տարիքին, որ հա տեղի ունեցավ։ Եվ այլ, եւ այլ, եւ այլ, եւ այլ, այս միֆերով բերում ստեղծում են, որ մեկ էլ գալի ասում է, ես իրեն սիրում։ Հասկացա՞ր, հա։ Ու դու սկսում ես չհասկանալ այդ ինչա ինքը իր մեջ մոգուն է, այդ ինչա ինքը, հա, կառուցե, այդ ինչ հեքիաթա ինքը հորին է, որը ինքը անվանում է սեր։ Էս է խնդիրը։ Առաջնային, այո, սիրուհի պահելու արժեքը լինում է մեծամասամբ դոմինանտ, մեծամասամբ լինում է կարիքների բավարարում։ Ու կարիքներ, երբ որ ասում եմ, միայն սեռականը մի հասկացեք։ Դա կարա լինի հարգանքը, որը որ իր նկատմամբ կա։ Դա կարա լինի այն ազատությունը, որ ինքը չի ստանում իր կնոջ հետ, որտեղ անեն ու զոնքա չի իշխում են իրավիճակում, օրինակ կինը։ Դա կարա լինի հասկացար այն որոշումները, որը որ ինքը կարա կայացնի, կամ այն, որ ինքը մի հատ ճայնանում է ու իրան ինչո ձև են տալի, յանի լսեցին, որը որ տեղի չունի տանը։ Ամեն մարդ ունի իր կարի, կամ զրույցը վերջապես։ Երեկոյան պրոստը զրույցը մի հատ թեի շուրջ նստելու քննարկում անել։ Կարա դա լինի, որի պակասը ինքը ունի տանը։ Դες ինչի պակաս ունի տանը, որի ինքը վաղը լրացնում է, ինչ որ մեկի հետ, որը միգուցե եթե հիմա օբյեկտիվ համատեսության մեջ դնենք, կտեսնենք, որ է սիրուհին շատ ավելի վատն է, եւ սոցիալական ստատուսի առումով, եւ ֆինանսական, եւ արտաքին տեսքի, եւ, բայց ի՞նչ կապ չունի, ինքը սրանից տանում է, այն ինչի կարիքը ինքը ունի, իրա եսը ունի, սա է։ Պարոն Վանթաչյան, այնուամենայնիվ մեր իրականությունում մեծ ամասնապ տղամարդ ունեն սիրուհի։ Մենք հասկացանք, որ հաշվի առնելով սերերի քանակի տարբերությունը, միևնույնն է, կանայք այնքան քիչ չեն, որ բավարարեն այդ 70%-ը։ Տեսեք ինչ իրավիճակ է ստացվում։ 70% տղամարդիկ ունեն սիրուհի, բայց այդքան քին էլ չկա, որ յուրաքանչյուր ունենա մեկ սիրուհի, նույնիսկ երկու։ Միգուցե հենց նույն այս տղամարդկանց կանայք են այլ տղամարդու սիրուհի, որից նա տեղյակ չէ։ Գիտեք, ես այս թիվը, այս բացը ո՞նց է բալանսավորվում։ Ես թվերը այդպեսի ստույգ չի ասի, որովհետև ինքս չեմ տիրապետում թվերին, միգուցե ճիշտ է 70-ը, 80-ը, ուղղակի ինքս չեմ տիրապետում ստույգ այդ թվերին, որպեսի նման հաշվարկ անել։ Ես ուղղակի այսպես կասեմ, այո, լինում են ընտանիքներ, կան ընտանիքներ, որտեղ ամուսինը ունի սիրուհի, բայց ինքը տեղյակ չէ, որ կինն էլ ունի սիրեկան։ Ու ասել, որը որից հետո է եղել կամ որն է ավելի փախարակելի, ես չեմ պատրաստվում բոլորովին։ Ես ուրիշ բանի մասին հիմա ավելի շատ կուզեի խոսել։ Գիտեք, եթե ձեր ամուսինը ունի սիրուհի, ուրեմն դուք եք դա ուզել։ Դա ձեր ցանկությամբ է տեղի ունեցել։ Դուք եք ստեղծել ու կերտել, որպեսզի ինքը ունենա սիրուհի։ Ու դուք եք կարող եք այնպես անել, կարող եք այնպես անել, որ դա տեղի չունի։ Այստեղ խնդիրը էլի մեծամտությանն է, էլի եսասիրությանն է, էլի իմ եսինն է, էլի այն ավանդական հիմարություններինն է, եւ արդյոք այդ սիրուհի առկայությունը բերել այն կարմիր գծին, որ կինը պատրաստ լինի փոխվելու։ Ես ձեզ ասեմ, շատ պայմաններում ինքը պատրաստ չի լինում։ Ինքը պատրաստ է լինում գնալ գտնել այդ սիրուհուն, ծեծել, ես չգիտեմ, հիմար բաներ անել, որ հետո փոշմանել իր արածի համար։ Դες կամայական դեստրուկցիայի, բայց ոչ կոնստրուկտիվ վերաբերմունքի, որպեսի ամուսնու հասկանալու համար պատճառը։ Այո։ Որտեղ միշտ կամայական իրավիճակում կոնստրուկտիվա մտածել, իսկ որտեղ եմ ես սխալ։ Ախա գեղեցիկ մի հատ ֆանտաններ, մենք իրար հետ բյուրեղապակի ամրոցներ ենք կառուցում, որ երեք երեխա պիտի ունենանք, մեկը բժիշկ կլինի, մեկը իրավաբան։ Փախնում էինք մեր ծնողներից, գնում էինք, մեր սիրած նստարանը ունեինք, համբուրում էինք, չէ՞, էս եղել։ Հետո ինչի դարավ սենց։ Էդ ինչը բերեց սրան։ Հավատացեք, դա կենցաղը չի, մենք ասում ենք կենցաղը, չէ՞, կենցաղը չի։ Դա իր նկատմամբ իգնոր վերաբերմունքն է։ Ինչպես ասում է Լեսլի Կամերոն Բենդլերը, ասում է, ընտանիքը էդ մի հատ չի ցիրում բյուրեղապակյան մի հատ ֆանտանա, շատրվանը։ Ուղղակի մենք ժամանակի ընթացքում դա ծածկում ենք կեղտով։ Ու եթե ուզում ես ինքը էլի կարաս մաքրես ու ինքը շատ սիրում էլի կլինի, տակը կա ինքը։ Ու բոլոր կանեք, դե հասկանամ, որ տակը այդ շատրվանը կա։
Ուակի իրանք ակտիվ կեղտ լցնողն են եղել Չատրվան, իրա հող կեղտ լցնում են, ինքը չի երևում, ինքը սենց դարել է ինչ-որ կեղտոտ վատը, բայց այդ կա, այդ եղել է, այդ մանկությունը եղել է, առաջին նվերը, առաջի չփապու խաղալիքը, որ բերել են, առաջի գիշերը, որ հասկացար լուսամուտի տակ երգել է կամ չգիտեմ եկել է կամ ծաղիկան նվիրել, կամ դու ես ինչ-որ սպասում ունեցի, ամբողջ գիշեր հեռախոսով ես խոսես, ա եղել է? Այսինքն ընտանիքի փլուզումը սկսում է ընդհանուր երազանքի կորստից միգուցե իրար նկատմամբ վերաբերմունքի փոխելուց, որ երբ որ կինը ով մտածում է, որ կողքի տղամարդը կինոյի մեջ է տղեն, ամենք էլ հասկանում ենք, որ ինքը մեծ հավասարակ պրոստը տղայա ու սկսում է համեմատել դա հարևան վաճիկի, երբ որ ամուսինը, որը երազում էր հա այս կնոջը ունենալ, հասկացա եւ այլն։ Այսինքն սկսում այն ժամանակ, երբ որ մենք ասում ենք ծաղիկներ բամբաներ կա այդ հարաբերությունները, որ հազիկալուն եք փչած վրետ գնում ես հանդիպման, ասես միշտ սապրված սիրուն հասար եւ այլն, մեկ է փոխվում, որ դու տեսնում ես դիմացինին հողաթափերով, ճաշ պատրաստելուց հիվանդ, միառը գզգզված մազերով, եւ չգիտես ինչի էս ականոջը սկսում է դուր գալ այդ գզգզված վիճակով, ինքը շարունակում անբանալ գզգզի, չի հասկանում, որ առավոտ պետք է մի կես ժամ շուտ արթնանալ, հասկացան ու ամուսնու աչքին երևալ այն ֆեյսով, որը որ միշտ եղել են, հա, խնամված վիճակի մեջ, ինքը սկսում է, վսյո, ամուսնացանք, վերջ, կարելի արդեն ուտել, չաղանալ, անխնամ մանգալ եւ այլևալ իրավիճակներ, կանայք էլ ունեն այս խնդիրը, հասկացան, հա, դա համարտել որոշումա իր անխնամությունով, հասկացալ բանան, եւ կամած կամած մենք գնում ենք մի հունի մեջ, որտեղ գալիս ենք էլի մենք ավարի, որ մենք այդ ամուսնացել ենք, որ փող աշխատենք, որ մեբել առնենք փաստորեն, կամ չգիտեմ ինչ-որ ուրիշ բան, հա, ոչ թե մենք այդ ամուսնացել ենք, որ իրիկունը իրար վայելենք, այդ փոքր էժան 1000 դրամանոց գինի լցնենք բաժակի մեջ ու խոսենք, թեյ խմենք ու խոսենք, փառք ասու, բոլորը այդ հնարավորությունը ունեն ու ոչ մեկ չի կարա քեզից խլի այդ հնարավորությունը, ու նկատենք իրար ու հասկանանք, որ ինչ լավ ես դու, հասկացա՞ր, պատմենք իրար, իրար դուխ տանք, հա, իրար թև տանք, իրար հետ ապրենք ես կյանք, հիշենք, ժպտանք, վայելենք, ես ախնդիր, մենք դա ենք ուզել, չէ, երբ որ եկել եմ տուն, ասել եմ, պապա, գնանք ուզելու ես աղջկան, ես փաստացի ասել եմ, որ ես աղջիկ աշխարհի ամենագեղեցիկ ու լավնա, չէ, ես ուզում եմ իրա հետ իմ կյանքի ճանապարհն անցնել, ես չեմ ասել, գիտես, մի քիչ անցնելու եմ, հետո իրան բրախելու եմ, գնամ ուրիշի հետ անցնեմ, հետո ուրիշի հետ անցնեմ ու ես իմ ուր հասնեմ, չէ, սսել եմ այլ հետ եմ ուզում անցնեմ, ես աղջկան էլ ասել եմ, ուզում եմ լինես իմ երեխայի մայրը, իմ տղայի մայրը լինես, հասկացար, ես ուզում եմ, որպեսի դու լինես իմ կողքին, եթե որ ես հիվանդ եմ, ես ուզում եմ լինել քո կողքին, եթե դու հիվանդ ես, հասկացար, ես ուզում եմ մենք ծերանանք միասին, ես ես եմ ասել, բա հետո ուր ա գնում այդ ամենը, ես քիչ չա դառնում, որ մի 10 տարի հետո, 20 տարի հետո մենք որոշում ենք ասել, «Ա դե լավ է, կնիկ»։ Ինչի՞։ Այն նույն արևն է, որ եղել է քո երիտասարդ տարիքում։ Նույն աղջիկն է, ում համար դու պարտք ես արել, փող ես վերցրել, մի բուկետ ծաղիկ առնես, տանես, որպեսզի դուր գաս իրան։ Կանգնել ես իրաց լուսամուտների տակ, երգել ես, սպասել ես, որ դու զգա մի հատ հայացք քեզ արժանը։ Այդ նույն աղջիկն է։ Ինչ փոխվեց։ Աղջիկը փոխվեց։ Ոչինչ չի փոխվել, մեր վերաբերմունքն է փոխվել իր նկատմամբ, հասկանում ես, մենք չենք սնում այդ աղջկան, չենք ջրում, ինքը չի փտտում, չի ծաղկում, ինքը մեզ չի սնում, մենք չենք փտտում, չենք ծաղկում, ու սկսում ենք իրար մեղադրել, հետո ինչ որ մեկը մեզնից, որտեղ հանրության մեջ ընդունված է, որ տղամարդու դավաճանությունը ընդունելի է, իսկ կնոջը ընդունելի չի, հիմնականում տղամարդը սիրուհի է ճարում ու խնդիրը այս մասին էլ ենք խոսելու, պարոն Մազաթյան, բայց հաջորդ անգամ։ Շնորհակալություն մեզ դիտելու համար, ասեմ, որ հետագայում էլ մենք նման թեմաներ ենք արծարծելու, ինչպես նաև խոսելու ենք ավելի համարձակ թեմաների մասին, խաղաղություն ձեր ընտանիքներին առայժմ։